Partidotje. Gloria al Señor. Partidotje. Օրհնյալը մեր Աստվածը, որ նորից եկել ենք Աստծո ներկայության մեջ։ Bendito es nuestro Dios porque hemos vuelto a venir en su presencia. Եվ Աստված եկել է մեզ օրհնելու։ Y Dios ha venido a bendecirnos. Շատ անգամներ մենք մտածում ենք, որ այ այսօր ես պատրաստ եմ Տիրոջ օրհնությունը ընդունելու, այսօր հոգևոր եմ, այսօր զորավոր եմ, Տեր ինձ օրհնելու է։ Muchas veces pensamos, hoy estoy preparado a recibir la bendición de Dios porque hoy estoy muy bien preparado para recibirlo. Երբ որ գալիս ես Աստծո ներկայության մեջ, Pero cuando vienes en la presencia de Dios, հավատա, որ դու չես կարող արդարանաս։ cree que tú no puedes justificarte. Տերը քեզ պիտի արդարացնի։ El Señor es quien te tiene que justificar. Ալելույա։ Aleluya. Այսինքն դու միշտ պատրաստ ես, ուրիշնասմա համարձակությունով մոտենանք շնորհած աթոռին, նրանից ողորմություն եւ շնորհք խնդրելու։ Tú tienes que estar preparado siempre porque dice que venid preparados para recibir del trono de la gracia. Երբ որ մենք ընկնում ենք, Cuando nosotros caímos, նույնա որ մի հատ երեխա է ընկնում։ es lo mismo que se cae un niño. Երբ որ մի երեխա ընկնում է, Cuando un niño se cae, մենք մոտենում ենք, nos acercamos, մենք ծնողներս մոտենում ենք, nosotros los padres nos acercamos, սկսում ենք ոտքերը ծրփել, le limpiamos los pies ասում ենք վախ y decimos ay, եւ օգնում ենք y le ayudamos եւ սիրում ենք porque les amamos. եւ ապրում ենք այն ինչ որ այդ երեխան ապրում այդ Y բային։ sentimos lo que el niño se siente en ese momento. Մեր Աստվածը որպես մեր հայր նույնը։ Nuestro Dios como nuestro Padre es lo mismo, es igual, Տարբերություն չկա։ no hay diferencia. Աստված մեզ սիրում է Dios nos ama եւ մեզ օգնում է։ y nos ayuda. Եվ չի նայում որ դու արժանի ես թե չէ։ Y no mira si tú te mereces o no. Վերստին ծնունդով երբ որ մենք դարձանք Աստծո զավակներ, Al nacer de nuevo, como cuando nos convertimos en hijos de Dios, Աստված կնքեց մեր վրա իր Սուրբ Հոգու կնիքը։ Dios puso en nosotros el sello del Espíritu Santo. Ասա որ ես Սուրբ Հոգու կնիքն ունեմ։ Di que yo tengo el sello del Espíritu Santo. Եվ շրջվի քո կողքին էլ ասա որ դու Սուրբ Հոգու կնիքն Y ունես։ dile al que está a tu lado que tú tienes el sello del Espíritu Santo. Եվ դու շատ թանկ ես, Y tú eres muy valioso որտեվ Աստծո որդու արյան գինն ես։ porque eres el precio de la sangre del Hijo de Dios. Ալելույա։ Aleluya. Անցած շաբաթվա մեջ մի փոքր բան կատարվավ իմ հետ։ La semana pasada tuve un pequeño problema. Մենք որ երգում ենք ամեն շաբաթ օր, որ մեր ասենք ծնունդն է, ինչ որ մեկի Cada vez կոմպլեանս։ que es el cumpleaños de alguien lo cantamos cada semana. Ես կուզենայի որ այսօր իմ համար էլ երգեք։ Yo quisiera que en esta semana cantarais por mí también. Որ ես գործի տեղն էի, Cuando yo estaba en el trabajo, մեքենան էլևատորի վրա էր, el coche estaba en el elevador եւ որ իջացրեցինք, y cuando lo bajamos, իմ մեխանիկն ասեց որ հիմա գնա ու փորձի։ el mecánico dijo, sal y prueba. Ես գնացի, այսպես թափով դուրս եկա, Yo fui y salí de golpe. երբ որ մոտեցա դռանը, Cuando me acerqué a la puerta, եւ դուրը մեր կարետերա պրինցիպալն է, այսինքն մեր la puerta del taller փողոցը, da a la carretera principal որտեղից անցնում են կամիոններ, por donde pasan los camiones, ավտոբուսներ, autobuses, եւ դիմացից լիքը մարդիկ են անցնում, y por la acera pasa la gente եւ իմ արգելակները չպահեց։ y no frenó el coche. Մի քանի անգամ արեցի չպահեց։ Apreté unas cuantas veces y no frenó. Եվ ես առանց ոչ մի բանի ես մտա մի անգամից փողոց։ Y sin nada salí a la carretera Եվ մեքենաներ էին y գալիս։ venían coches. Մեքենաները կանգնացրեցին, Se pararon los coches, բայց Աստված իր ողորմություն արեց։ pero Dios hizo su gracia. Եվ հիմա ես այստեղ եմ Su եւ ձեր հետ misericordia. խոսում եմ։ Y yo estoy aquí y hablo con vosotros. Այդ օրը աղոթքա ժողով ունեինք։ Ese día teníamos reunión de oración. Երբ որ եկանք այստեղ ես Cuando վկայեցի, vinimos որ aquí yo di testimonio ես նորից եմ ծնվել։ de que he vuelto a nacer. Իրականից Աստված սեր է, գիտեք։ Realmente Dios es amor. Եվ որ ես պատմեցի, որ ես նորից եմ ծնվել, այսպիսի բան է Y cuando կատարվել։ yo conté que había ocurrido todo esto, Եվ մեր քույրեր ասեցին, այսօր մենք Արտուր եղբայր միաբանված քո համար աղոթք ենք անում։ las hermanas dijeron, en unión hemos estado hoy orando por ti, hermano Artur. Եվ ես հարցրեցի, որ ժամին։ Yo pregunté, ¿a qué hora? Եվ նույն ժամին, որ ես այդ դեպքը կատարվեց։ Y me dijeron la misma hora en la que ocurrió todo eso. Աստված սեր է, ալելույա։ Dios es amor, aleluya. Ոչ թե որ դա ես արժանիքներ ունեի, այլ Աստված սիրում է No մեզ։ porque yo tenía la dignidad, sino que Dios nos ama. Այսօր հնարավոր է ես դե կանգնած չլինեի, որտեղ
այդտեղ այնքան արագ են անցնում, Era muy posible de que yo hoy no estuviera aquí porque pasan tan rápido los coches ոչ մի նշաններ չկան, այդտեղ y no hay միանգամից ninguna անցնում են։ señalización y pasan de golpe. Եվ հնարավոր էր մարդ անցներ իմ Y դիմացով, podía haber pasado una persona por delante բայց ոչ մի mía, բան չկատարվեց։ pero no ocurrió nada. Եվ ես չեմ մտածում, որ դա պատահականություն էր։ Y yo no pienso que es casualidad, Աստված փրկեց ինձ։ porque Dios me salvó. Ալելույա։ Aleluya. Աստված շատ ժամանակ մեզ փրկում է, Dios muchas veces nos salva, բայց մենք ոչ միշտ է որ իմանում ենք։ pero no siempre es cuando que nos damos cuenta. Աստված մեզ սիրում է, Dios nos ama. եւ ոչ mիշտ է որ դա մենք իմանում Y ենք։ no es siempre que también nos damos cuenta de eso. Ալելույա։ Aleluya. Բայց այսօր ես բոլորովին ուրիշ բանի մասին պիտի խոսեմ։ Pero hoy voy a hablar totalmente de otra cosa. Կարևոր թեմա է, Es un tema muy importante. կրկնվող թեմա է, Es un tema que se repite, բայց այսօր եկեղեցին դրա կարիք ունի։ pero la iglesia hoy lo necesita. Ալելույա։ Aleluya. Խնդրեմ մեր գլուխները խոնարհացնենք Voy a pedir que postremos nuestras cabezas եւ խնդրենք սրտի խորքից, y pidamos del fondo de nuestro corazón որ երկնքից օծություն գա։ para que baje unción del cielo. Ուզում եք խոսքի մեջ օրհնություն, ¿Queréis bendición en la palabra? հիմա քո աղոթքից մեծ փոփոխություն կա։ Ahora puede haber mucho cambio por tu oración. Հավատա, որ քո արդարի ջերմերան տաղոթքը ազդեցություն ունի։ Cree que la oración del justo tiene su consecuencia. Շնորհակալ ենք քեզանից Տեր։ Te damos las gracias, Հանձնում ենք Dios. քո սուրբ ձեռքերի մեջ։ Entregamos en tus santas manos. Մաքրի քո արյունով սրբի եւ սուրբ արա։ Purifica y limpia con tu sangre, Señor, Ինձ եւ եղբորս, a mí y a mi hermano, որպեսզի Տեր ջան, այս խողովակը, որ դու տվել ես, այստեղ դրել ես, para que este tubo que tú has puesto aquí, որ այդտեղից միայն դուրս գա, այո քեզանից Տեր քո խոսքը դուրս գա Հիսուս։ para que salga de ahí solamente tu palabra, Քո երկնային նոսությունը դուրս գա, para que salga solamente tu unción celestial, որպեսզի Տեր այդ խոսքը փոխի մեր սրտերը, para que esa palabra transforme nuestro որպեսզի corazón, մեզ լցնի քո զորությունով։ para que nos llene de tu poder. Մենք շնորհակալ ենք Te քեզանից damos las gracias, եւ Señor. աղոթում ենք Հիսուսի անունով։ Oramos en el nombre de Jesús. Ամեն։ Amén. Amén. Փարտիրոջը, Gloria al Señor. ալելույա։ Aleluya. Ես ուզում եմ կարդամ Եփեսացիս 5-րդ գլուխ 15-ից 20 Yo quiero համարները։ leer Efesios capítulo 5, versículos del 15 al 20. Բացենք մեր գրքերը, Abramos nuestros libros, նրանք ովքեր որ ունեն իրանց հետ, los que lo han traído, կարող են բացել ու կարդալ ինձ հետ։ pueden abrir y leerlo conmigo. Հինգերորդ գլուխ 15-ից 20 համարները։ Capítulo 5, versículos del 15 al 20. Արդ նայեցեք թե ինչպես զգուշությամբ վարվիք։ Ոչ թե ինչպես անխերքներ, այլ ինչպես իմաստուններ։ Գնացեք ժամանակը, որ օրերը չար են։ Նրա համար մի լինեք անմիտ, այլ իմացեք թե ինչ է Տիրոջը կամքը։ Եվ մի արփենակ գինիով, որ նրանում անառակություն կա, այլ լցվեցեք հոգով, խոսելով ձեր մեջ սաղմոսներով եւ օրհնություններով եւ հոգեվոր երգերով, երգեցեք եւ սաղմոսեցեք ձեր սրտերումը Տիրոջը։ Ամեն ժամանակ, ամեն բանի համար գոհացեք Աստվածանից եւ Հորիցը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Por lo tanto, mirad bien cómo os portáis. No viváis neciamente, sino con sabiduría. Aprovechad bien el tiempo, porque los días son malos. No actuéis tontamente. Procurad entender cuál es la voluntad del Señor. No os emborrachéis, pues eso lleva al desenfreno. Al contrario, llenaos del Espíritu Santo. Hablaos unos a otros con salmos, himnos y cantos espirituales, y cantad y alabad de todo corazón al Señor. Dad siempre gracias a Dios, Padre, por todas las cosas, en el nombre de nuestro Señor Jesucristo. Ալելույա։ Aleluya. Արդ նայեցեք թե ինչպես զգուշությամբ վարվիք։ Por lo tanto, mirad bien cómo os portáis. Զգուշ բառը La palabra cuidado խոսում է ուշադրության մասին։ habla de atención. Դրա հոմանիշը Puede ser el mismo significado. այսինքն դրա հակառակ նշանակությունը անուշադրությունն է։ Lo contrario puede ser sin estar atentos. Տերը ասում է զգուշ մնացեք։ Dice, tened cuidado, estad atentos. Զգուշությամբ վարվեք։
Actuad con atención. Ինչու։ ¿Por qué? Տիրոջ խոսքը պատահական չի գրված։ La palabra del Señor no está escrito por casualidad. Տիրոջ խոսքը գրված է, որպեսզի մենք դա կատարենք։ La palabra del Señor está escrito para que lo cumplamos. Սա պատվերի պես է գրած, Es como un mandamiento. որ զգուշությամբ վարվենք։ Mirad bien cómo os portáis. Զգուշությամբ վարվելը դա անուշադրությամբ վարվելը չի։ Mirar bien cómo nos tenemos que portar no es que nos tenemos que portar sin atención. Երբ է որ մարդը անուշադիր է լինում։ ¿Cuándo es que una persona no está atento? Երբ որ չի գնահատում այդ Cuando բանը։ no valora ese momento. Երբ որ գնահատում է, ասում է կանի մի րոպե բան կա նայելու։ Cuando lo valora, dice, espera un momento, que hay algo al que tengo que dar importancia. Տիրոջ խոսքն ասում է զգուշությամբ վարվեք։ La palabra del Señor dice, mirad bien cómo os portáis. Որտեղ անուշադրությունը բերում է մարդու կյանքի մեջ անտարբերություն։ Porque el no estar atento trae en la vida del hombre Անտարբերություն։ indiferencia. Այսինքն մեկը որ չի մտածում, անտարբեր է խնդիրների նկատմամբ, ուշադիր չի։ Es que una persona le da igual lo que pueda hacer, no está atento. Երբ որ մարդը սկսում է անտարբերությամբ ապրել, անուշադրությամբ ապրել, Y cuando una persona empieza a vivir sin dar importancia հոգևոր կյանքում, en la vida espiritual, այդ մարդը հանգստություն է գալի այդ մարդու մեջ։ viene una tranquilidad en la vida de esa persona. Այսինքն նա չունի խնդիրներ։ O sea que él no tiene problemas. Այդ մարդը խնդիրներ չի տեսնում իր Esa կյանքում։ persona no ve problemas en su vida. Եվ դա Աստծուց չի։ Y no viene de Dios ese estado. Դա քնած եւ դմրած վիճակ է։ Ese es un estado dormido. Երբ որ մեկը գալիս է մարդու կյանքում, հավատացյալի կյանքում, Cuando el pecado viene en la vida del creyente, դա հանկարծակի բան չի։ no es algo de repente, Դա վիճակներ է այդ մարդու, որը բաց է այդ բավ։ sino que ese era el estado de esa persona que se mostró. Երբ որ մեկը գալիս է մեկի կյանքում, Cuando el pecado viene en la vida de alguien, դա բացահայտում է այդ մարդու վիճակը։ muestra el estado de esa persona. Երբ դու չես լեցվում Աստծո հոգով, Cuando no te llenas del Espíritu de Dios, դա բերում է քո կյանքի մեջ մեղքեր։ trae en tu vida pecados. Անտարբերությունը, անուշադրությունը մարդու կյանքի մեջ բերում է, հոգևոր մարդու կյանքի մեջ բերում է մարմնավոր վիճակ։ La indiferencia trae en la vida del hombre estado carnal. Եվ հենց այդ ժամանակը որ այցելում է մեղքը քեզ։ Y es cuando te visita el pecado. Եվ այդ ժամանակ դու չես զգում կամ այդ մեղքը, Es cuando o no sientes el pecado կամ չես կարողանում դիմակայել, o no puedes ponerte en contra. որտեղ արդեն պարտված վիճակի մեջ ես։ Porque ya estás en un estado derrotado. Եվ դա կոչվում է մարմնավոր։ Y ese estado se llama estado carnal. Զգուշությամբ քայլելը կնշանակի արթուն կենալ։ Caminad con atención quiere decir permanecer despierto Եվ դու չտար որ սատանան ներխուժի քո կյանքի մեջ։ y no permitir que Satanás entre en tu vida. Մենք գիտենք որ հենց որ եկավ, Sabemos que cuando Él viene, նա սկսի գողանալ քո կյանքը, Él empieza a robar tu vida, հափշտակել քո քեզանից։ robar de ti. Ինչը։ ¿Qué? Առաջի բանը որ նա ուզում է քեզանից հափշտակի քո Աստծո հետ ունեցած Lo հարաբերությունը։ primero que quiere quitar de ti Satanás es la relación que tienes con Dios, Ժամանակը, el tiempo. ժամանակը դա կարևոր բան է։ El tiempo es algo muy importante, Որտեվ այստեղ խոսում է 16-ի մեջ, porque en el versículo 16 dice, ոչ թե ինչպես անխելքներ քայլենք 15-ից, dice, no viváis neciamente, այլ ինչպես իմաստուններ։ sino que con sabiduría. Ինչ բան է անխելք եւ ինչ բան է իմաստուն։ ¿Qué es necio y qué es sabio? Այստեղ շարունակության մեջ ասում է որ գնացեք ժամանակը։ A continuación dice, aprovechad bien el tiempo, Գին վճարեք ժամանակը։ pagad un precio por el tiempo. Մենք գիտենք որ ժամանակը մեր կյանքն է, Sabemos que el tiempo es nuestra vida, որ այսօր մենք ապրում ենք։ en el que vivimos. Առավոտյան զարթնեցինք, Por la mañana nos despertamos, զարթնում ենք, նախաճաշում ենք, գնում ենք գործի, desayunamos, vamos a trabajar o desayunamos en el trabajo. մեր ամբողջ օրը անցկացնում ենք։ Pasamos nuestro tiempo Եվ մեր օրվա մեջ կան ժամեր։ y en nuestra vida, en nuestro día tenemos horas. Եվ այդ ժամերի մեջ գտնելու ժամանակը Y en esas horas el encontrar el tiempo
եւ այդ ժամանակը օգտագործելու Աստծո համար, y utilizar ese tiempo para Dios. որպես իմաստուն որ Սուրբ Գիրքն ասում է, Como alguien sabio, conforme dice la palabra, պետք է գին վճարենք, tenemos que pagar un precio. գին վճարենք։ Pagar un precio. Սատանան մեր կյանքի մեջ շատ հետաքրքրություններ է դնում, կամ էլ ասենք զբաղմունքներ։ Satanás pone muchas cosas interesantes en nuestra vida. Մենք կարող ասենք Սատանան չի, դա մեր կյանքն է։ Podemos decir que no es Satanás, es nuestra vida. Եթե մեր կյանքում մեջ շատ ժամանակ վատում ենք այս կյանքի զբաղմունքների մեջ, Cuando nosotros utilizamos mucho tiempo de nuestra vida en las cosas de este mundo եւ մեր օրը անցնում է ամբողջությամբ, y pasa todo nuestro día եւ տեսնում ենք, որ այդ ժամանակը անցավ։ y vemos que ha pasado ese tiempo. Եվ Սուրբ Գիրքն ասում է, ոչ թե ինչպես աղքերքներ, այլ ինչպես իմաստուններ գնեցեք ժամանակը։ Dice, no viváis neciamente, sino que con sabiduría aprovechad bien el tiempo. Հավատացյալը պետք է սովորի ժամանակի վրա իշխի։ El creyente tiene que aprender a dominar sobre el tiempo. Երբ որ հարցնում ես ինչ որ մեկին ասում ես դու Սուրբ Գիրք կարդացել ես այսօր, Cuando preguntas a alguien y dices, ¿has leído la Biblia hoy? կամ երեք կարդացել ես, ¿O ayer has leído la Biblia? ինքը ասում է ոչ։ Dice, no. Ինչու։ ¿Por qué? Հիմա վերկալենք ու վերցնենք ու ինչ որ անալիզ անենք։ Y ahora vamos a coger y hacer un análisis. Ամբողջ օրվա մեջ ինչ արե։ ¿Qué es lo que ha hecho en todo el día? Ինչ նախասիրություններ ունի։ ¿Qué cosas tiene que le gustan más? Ինչի մեջ է ավելի շատ իր ժամանակը ծախսում եւ կորցնում։ ¿En qué utiliza y malgasta su tiempo más? Դրանք այսօր քո համար արժեքներ են։ Esos son valores para ti, Այն ինչով դու ապրում ես այսօր։ con las cosas que vives hoy. Պողոսն ասում է, այդ արժեքները պետքա գին վճարես, որպեսզի այդ արժեքներով ժամանակը առնես։ El apóstol Pablo dice que tienes que pagar un precio para comprar ese tiempo que utilizas en esos valores. Մենք ունենք մեր ասենք նախընտրած հերոստատեսային ծրագրերը Tenemos nuestros programas favoritos de la tele կամ մեր նախընտրած զբաղմունքը, o մեր սիրելի զբաղմունքները։ las cosas que nos ocupan más, que son favoritos para nosotros. Այսօր Աստված ուզում է, որպեսզի մենք սովորենք քայլել իր հետ։ Dios quiere que aprendamos hoy a caminar con Él. Իսկ իմաստուն վարվելու նախապայմանը ժամանակը իշխելն է ժամանակի Y el վրա։ principio de actuar sabiamente es dominar sobre el tiempo. Այլ ինչպես իմաստուններ գնեցեք ժամանակը։ Y como sabios, con sabiduría, aprovechad bien el tiempo. Ձեզ ճնշեք։ Apretaos. Մարմինը միշտ ունի իր ցանկալի եւ ասենք հետաքրքիր իրան սիրելի բաները։ El cuerpo siempre tiene, la carne siempre tiene sus cosas agradables. Եվ այսօր մեր հոգին արդյոք ապրում է այս երկրավոր կյանքում։ Pero realmente nuestro espíritu hoy vive en este mundo. Եվ 17-ի մեջ ասում է. En el 17 Նրա dice, համար մի լինեք անմիտ։ no actuéis tontamente. Գիտեք ինչն է պատճառը, որ մենք Աստծո ժամանակ չենք տալի, բայց շատ ուրիշ բաներին ենք ժամանակ տալի։ ¿Sabéis cuál es la causa que no damos tiempo a Dios y damos mucho tiempo a otras cosas? Գիտեք Աստծո կամքը իմանալ թեորիայով եւ Աստծո կամքը իմանալ դա տարբեր բաներ են։ Una cosa es saber teóricamente la voluntad de Dios y otra cosa es saber la voluntad de Dios. Երբ որ դու հարցնես, ինչ որ մեկին կանգնացնես հարցնես, դու գիտես Աստծո պատվիրանները։ Cuando tú te paras y preguntas a alguien, ¿tú sabes los mandamientos de Dios? Կասի այո։ Dirá, claro. Եվ կասի Y պատվիրանները։ te lo irá diciendo. Դա իմանալը այդ պատվիրանները Աստծո կամքը իմանալ չի։ Conocer los mandamientos de Dios no es conocer la voluntad de Dios. Աստծո կամքը իմանալը Conocer la voluntad de Dios կնշանակի, որ դու այսօր գիտես թե Աստված ինչ է մտածում քո quiere մասին։ decir que tú hoy sabes lo que Dios piensa sobre ti. Դու գիտես, որ հիմա Աստված ինչ կուզենար, որ դու անեիր։ Es que tú sabes lo que Dios quisiera que hicieras en este momento. Աստծո կամքը նա է, որ դու կարողանում ես տեսնել, զգալ, այն ինչ որ Աստված է տեսնում ու զգում։ La voluntad de Dios es que tú puedas sentir y ver lo que Dios siente y ve en ese momento. Նրա համար մի լինեք անմիտ, այլ իմացեք Տիրոջը կամքը։
No actuéis tontamente, procurad entender cuál es la voluntad del Señor. Ամիտ վիճակը դա այն մարմնավոր վիճակն է, որ մարդը այդ պահին չի զգում, թե Աստված ինչ կուզենար, որ ինքը այդ պահին El աներ։ estado tonto es el que una persona no siente lo que Dios quisiera que hiciera él en ese momento. Գնել ժամանակը։ Comprar el tiempo, aprovechar el tiempo. Այսօր Տիրոջ խոսքը սովորացնում է մեզ, որ հիմա ստեղից որ մենք գնալու ենք մեր տները, ինչ ենք անելու։ Hoy la palabra de Dios nos enseña que cuando nos vayamos de aquí a nuestras casas, ¿qué es lo que tenemos que hacer? Արդյոք գին վճարելու ենք։ ¿Realmente vamos a pagar un precio? Արդյոք զգուշությամբ ենք քայլելու։ ¿Realmente vamos a caminar con cuidado? Ապրելու ենք Աստծո համար։ ¿Vamos a vivir para Dios? Թե ապրելու ենք անմիտ։ ¿O vamos a vivir neciamente? Իմանանք Տիրոջը կամքը։ Sepamos la voluntad de Dios. Շատ ժամանակներ է լինում, որ մենք մտածում ենք մեր մասին ավելին, քան որ Աստված է մտածում։ Muchas veces ocurre que nosotros sabemos más sobre nosotros que lo que piensa Dios. Մենք կարծես թե մոլորության մեջ ենք։ Parece que estamos en desvío. Աստված բոլորովին ուրիշ բան է մտածում այսօր քո մասին, Dios piensa totalmente otra cosa sobre ti hoy, բայց դու բոլորովին ուրիշ բան ես մտածում քո մասին։ pero tú piensas totalmente otra cosa. Գիտեք, Աստուն ավելի հետաքրքիր է թե դու ով ես, Para Dios es más interesante, más importante quién eres tú, քան թե որ դու ինչ ես անում։ que lo que haces tú. Աստուն հետաքրքրում է թե ես ինչ եմ։ Para Dios es más importante, le interesa más qué soy yo, qué es lo que soy. Ես իմ աշխատանքի տեղը, En mi trabajo, ես իմ տանը, en mi casa, ես իմ հարաբերությունը Աստծո հետ, en mi relación con Dios, իմ սուրբ գրքի հետ կապը, en la relación con la palabra, իմ հոգևոր կյանքը, mi vida espiritual. թե ես այսօր ինչ եմ անում այստեղ։ Hoy, ¿qué es lo que hago aquí? Աստուն հետաքրքրում ես դու, քան թե քո գործերը։ A Dios le importas más tú que tus obras. Երբեմն մենք մոլորվում ենք։ Muchas veces nos desviamos, nos Շատ բաներ equivocamos, անելով Աստծո համար, haciendo muchas cosas para Dios. մենք ավելին ենք մտածում մեր մասին, քան Աստված։ Pensamos más en nosotros que Dios mismo. Եվ այդ ժամանակա որ մենք ընկնում ենք շփոթության մեջ։ Y es cuando nos entramos en confusión. Եվ այդ ժամանակա որ Սուրբն ասում է, անմիտ մի եղեք, այլ իմացեք Աստծո կամքը։ Y es cuando la palabra nos dice, no seáis necios, sino que conoced la voluntad de Dios. Եվ շարունակում է բացատրել անմիտ վիճակը։ Y empieza a explicarnos ese estado. Եվ մի արփենակ գինիով, որ նրանում անառակություն կա։ No os emborrachéis, pues eso lleva al desenfreno. Մի արփենակ գինիով, No os emborrachéis, մի արփենակ գինիով։ no os emborrachéis. Գիտեք ինչ բան է հարբելը։ ¿Sabéis lo que es emborracharse? Մեր մայրերը, մեր քույրերը, Nuestras madres, Կանայք. nuestras hermanas, las mujeres. Հայաստանից ասենք ստեղ այդքան շատ չի լինում, բայց Հայաստանից ավելի շատ է։ Aquí no ocurre mucho, pero en Armenia más. Որ ասենք հայ տղամարդիկ նստում էին Que los hombres armenios se sentaban եւ խմում են ու խմում են ու խմում y են։ empezaban a beber y a beber y a Երբ որ beber. գալիս են տուն, Y cuando venían a casa, նրանք հարբած են։ iban borrachos. Նրանք ինչի ազդեցության տակ են։ Estaban bajo la consecuencia de qué? Ինչ որ բանի ազդեցության տակ են։ Bajo el dominio de algo. Bajo la influencia de algo. Այսօր Պողոսը բացատրում է հավատացյալի ամիտ վիճակը, El estado tonto del creyente, lo explica el apóstol Pablo, ինչ որ մի բանի ազդեցության տակ լինելն է։ es estar bajo la influencia de algo. Երբ որ քո կյանքի մեջ ինչ որ մի բան է գալիս Cuando viene algo en tu vida եւ սկսում է ազդել քո վրա, y empieza a dominarte, դա կարող լինի այո, դա կարող լինի հենց հարբելը, puede ser Բարից բունի իմաստով, emborracharse, ասենք ուղակի որ գրված է, conforme está escrito, դա կարող լինի մի հատ նեղություն քո կյանքի մեջ, մի Puede ինչ որ ser- մի խառնաշփոթ, una dificultad, una confusión en tu vida, դա կարող լինի դժվարություններ քո կյանքում, pueden ser dificultades en tu vida կամ սպասվող դժվարություններ։ o una dificultad esperada. Գիտեք, դեպրեսիան, գիտեք ինչ է իրականում ¿Sabes դեպրեսիան։ lo que es realmente la depresión? Մեկը որ ինչ որ մի բանի ազդեցության տակ է։ Uno cuando está bajo la influencia de algo, Դեպրեսիայի մեջ մարդը սկսում է իրան
բաներ անել, որ երբեք չեր անի։ La persona que está en depresión empieza a hacer cosas que Ինքը nunca lo դրա haría. ազդեցության տակ է։ Está bajo la influencia Նա de eso. շփոթության մեջ է։ Está en confusión. Նա չի կարող դուրս գա տեղից, No puede salir de ese որտեղ այդ sitio ազդեցությունը իր վրա է։ porque esa influencia está en él. Երբ որ մարդը խմիչքի ազդեցության տակ է, Cuando una persona está bajo la influencia del սկսում է alcohol, շարժվել, empieza a moverse տարօրինակ բաներ անել, y hacer cosas raras, բառեր ասել, որ երբեք չեր ասի։ decir cosas que nunca lo diría Բառերը չի կարող ասենք պարզ արտահայտի։ y no puede decir bien las palabras. Գործեր անում, որ կյանքում չեր անի։ Empieza a hacer cosas que nunca haría. Մեկը որ ասենք դուս է գալի հարբեցողության վիճակից, պատմում են իրան ինքը ինչ Y արել, cuando sale de ese estado y le cuentan lo que había hecho, ինքը շատ ամաչում, se avergüenza mucho որտեվ ինքը մի բաներ արել, որ ինքը չեր անի։ porque había hecho cosas que nunca lo haría. Այսօր սատանան ուզում է, որպեսզի մենք ինչ որ մի բանի ազդեցության տակ լինենք։ Hoy Satanás quiere que estemos bajo la influencia de algo, Մենք ինչ որ մի բանով հարբած լինենք։ para que estemos borrachos por algo. Սա փոխաբերական եմ ասում։ Eso no es en sentido directo. Որ մեզ վերցնի, Para que nos coja որ մենք սկսենք դրա ազդեցության տակ քայլեր անել։ y empecemos a hacer nuestros pasos bajo la influencia de ese estado. Երբ որ դուրս են գալի այդ վիճակից, Y cuando salimos de ese estado, ասում ենք Տեր, decimos, Señor, մեզ օգնի, որ այդ վիճակի մեջ չընկնենք։ ayúdanos para que no caigamos en ese estado. Բոլոր հարբեցողները վերջում իրանք շատ նեղվում են, Todos los borrachos siempre զղջում են։ se arrepienten, se sienten mal, lloran. Այսօր նույնն է, որ մի հավատացյալ ինչ որ մի ազդեցության տակ անգնում Hoy es lo mismo que un creyente cuando está bajo la influencia de algo եւ մեղք է գործում։ y comete un pecado. Մի արփենակ գինեով որ նրանում անառակություն կա։ No os emborrachéis porque lleva al desenfreno. Եվ հնարավոր է այդ մարդը երբևէ այդպես բան մտքով չանցնի, բայց երբ որ ինքը դրա ազդեցության տակ է, արդեն դա տանում է դրան։ Es muy posible que esa persona nunca hubiera pensado en hacer algo así, pero cuando está bajo la influencia de algo es lo que le lleva. Մի արփենակ գինեով No os emborrachéis. սա պատվեր է։ Es un mandamiento. Այլ հոգով լեցվեցեք։ Sino que llenaos del Espíritu. Այլ լեցվեցեք հոգով։ Sino que llenaos del Espíritu Santo. Չհարփենալու նախապայմանը El principio de no emborracharse հոգով լեցվելն է։ es llenarse del Espíritu Santo. Ինչ որ բանի ազդեցության տակ չընկնելու նախապայմանը El principio de no caer bajo la influencia de algo դա Սուրբ հոգով լեցվելն է։ es estar lleno del Espíritu Santo. Իսկ Սուրբ հոգով լեցվելու համար Y para llenarse del Espíritu Santo, վերևի համարում ասում էր, որ ժամանակը գնեք։ en el versículo de arriba decía, aprovechad bien el tiempo, Գին վճարի։ pagad un precio por el tiempo. Սովորի քո նախասիրությունները, քո սիրած բաները Աստծուն զոհաբերես։ Aprende a sacrificar tus cosas favoritas para Dios. Մարմին ուզում է քեզի օգտագործի։ El cuerpo quiere utilizarte. Մարմին ուզում է ամբողջ քո ժամանակը վատնի։ El cuerpo quiere desgastar, malgastar tu tiempo. Չարը մարմնի միջոցով ուզում է ամբողջ քորը Satanás quiere, por medio de tu cuerpo, անցկացնի, utilizar todo tu tiempo, todo el día. Բայց այսօր Սուրբ Հոգին Pero hoy el Espíritu Santo ուզում է, որ եկեղեցին quiere que la iglesia ապաշխարի, se arrepienta, se convierta. ապաշխարի։ Para que se arrepienta. Մի հատ երգ ասում, Տերը գալիս է, ապաշխարենք։ Dice que el Señor, hay Քանի una դեռ canción que ուշ չէ, dice, mientras no ապաշխարենք։ es tarde, convertíos. Որտեվ եթե մենք այսօր Porque si nosotros hoy չսովորենք գին վճարել, no aprendemos a pagar un precio որ մեր ժամանակը, սիրած ժամանակը, լավ ժամանակը, արթուն ժամանակը, para que nuestro tiempo despierto, nuestro tiempo agradable, մեր արթուն ժամանակը միացնում ենք հեռուստացույցը, en nuestro tiempo despierto ponemos la tele ու սկսում ենք նայել։ y empezamos a mirar. Բայց երբ որ քնելու ենք գնում, Pero cuando nos vamos a dormir, մեր քնելու ժամանակը en nuestro tiempo de վերցնում dormir, ենք Սուրբ Գիրքը, cogemos la Biblia, երկու տող կարդում ենք, leemos 2 líneas կամ էլ մի քիչ ավել o un poco más ու քնում ենք։ y dormimos. Բայց Սուրբ Գիրքն ասում է գին վճարի։ Pero la palabra dice, paga un precio.
Գին վճարի, որ քո ներսը լեցվի Paga un Աստծո հոգով։ precio para que tu interior se llene del Espíritu de Dios. Աստծո հոգով լեցվել, գիտեք ինչ է ¿Sabes նշանակում։ lo que es llenarse del Espíritu de Dios? Աստծով լեցվել։ Llenarse de Dios. Ինչքան որ դու տեղ տաս Աստծուն, Cuanto más lugar le des al Señor, այնքան Աստված այդ տեղը գրավի։ más se pondrá en ese lugar Dios. Եթե քո առօրյայի մեջ կա, ասենք, սրա ժամանակ, եթե այդ ժամանակները բերես ու տաս Տիրոջը, Si a lo largo de tu día, el tiempo que tienes para cada cosa, se lo das a Dios, այսինքն այն ժամանակները, որ անմիտ ես անցկացնում, o sea que ese tiempo que lo pasas en vacío, բայց դա լավ ժամանակ է։ pero es muy buen tiempo. Եթե տաս Տիրոջը, Si se lo entregas a Dios, Տերը քեզ գլեցնի։ el Señor te llenará. Եվ երբ որ գա այդ փորձությունը, Y cuando venga la prueba, երբ որ գա այդ ազդեցությունը, cuando venga esa influencia, գիտեք, կյանքում տարբեր ժամանակաշրջաններ կան։ en la vida hay diferentes tiempos. Կան օրհնության, բարգավաճման ժամանակներ, Tiempos de bendición y de prosperidad կան նեղության եւ աղքատության ժամանակ։ y tiempos de dificultades y de pobreza. Պողոսն ասում էր, որ ես սա էլ եմ տեսել, նա էլ եմ տեսել։ El apóstol Pablo decía, yo he visto el uno y el otro. Աստված Պողոսին նստեցրեց նավը եւ տարավ շատ նեղությունների մեջ։ Dios le hizo subir al Pablo al barco y le llevó a muchas dificultades. Եվ այդ նեղությունների մեջ ինքը սորեց, որ այդ նեղությունները չազդի իր վրա, որ ինքը Աստծուն թողնի։ Y en esas dificultades él aprendió que las dificultades no tuvieran consecuencia en él, para que él no dejara a Dios. Եվ նա այդ նեղությունների մեջ տեղ տվեց Աստծուն եւ Աստված գրավեց իր ներսը։ Y en esas dificultades él dio lugar a Dios y Dios dominó su interior. Ուրախության ժամանակ կա Hay tiempo de alegría եւ տխրության y ժամանակ։ tiempo de tristeza. Բայց դու ինչ ձև ես արտացոլում, ինչ ձևով ես դու ռեակցիա տալի այդ վիճակին։ Pero ¿qué reacción das a ese estado? Արդյոք դա իշխում է քո վրա, ¿Realmente domina ese tiempo en ti? թե դու ես իշխում այդ ¿O իրավիճակի tú վրա։ eres el que dominas en la situación? Մի արփենակ գինիով, No os emborrachéis, այլ լցվեցեք հոգով։ sino que llenaos del Espíritu Santo. Հարց եմ ուզում տամ։ Quiero haceros una pregunta. Դու ունես շաբաթվա մեջ մի ժամ, մի օր, ¿Tienes en la semana un día, una hora, որ գնաս Աստծո հետ անցկացնես։ para que vayas a pasar con Dios? Գնաս ու գնաս ինչ որ միտեղ, sense Que մենակ vas a un lugar solo ու անցկացնես Աստծո հետ։ y pasas ese día con Dios. Մենք ուզում ենք, չէ՞, գնանք, ասենք շաբաթվա մեջ ընտանիքով միտեղ, ասենք մեր մարմինի համար, ասենք լավ, ասենք բաց չի։ Queremos algún día de la semana Mech salir chi. con nuestra familia a pasarlo bien y está bien, no es pecado. Բայց արդյոք ունես քո հոգու համար այդպիսի ժամեր, այդպիսի ժամանակներ, որ դու ունես, Realmente- այդ ժամանակը դա Աստծունն է։ Para tu espíritu tienes ese tiempo, esas horas Եվ դու դա չես que, փոխում ուրիշ բանի հետ։ que puedes decir que esas horas son de Dios y no lo cambias por Գնում nada. ես ու գնում ես ու Աստծո հետ ես անցկացնում։ Y vas y pasas ese tiempo con Dios. Եվ դա կարող լինի շաբաթվա մեջ, Puede ser entre semana, դա կարող լինի օրվա մեջ քո Աստծուն տրամադրելու ժամանակները։ puede ser un tiempo de tu día que se lo das a Dios. Աստծո հոգով լեցվելը դա մի հատ գործ է որ պետք է անես։ El llenarse del Espíritu de Dios es una obra que tienes que Սուրբ hacer, հոգով un լեցվելը trabajo que tienes que hacer. Տենց չի որ մեկ է դու լցվում ես Սուրբ հոգով, դες բան չկա։ El llenarse del Espíritu Santo no es así de que de repente te llenas del Espíritu Santo. Առաջինը դա որոշում է որ պետք է կայացնես։ Primero es una decisión que tienes que tomar. Որ ես այսօր պետք է իմ օրը Սուրբ հոգով լցնեմ։ De que hoy me tengo que llenar del Espíritu Santo. Այսօրը ես պետք է իմ օրը Աստծով լցնեմ։ Hoy mi día lo tengo que llenar de Dios. Այսօրը բոլոր օրերի նման կարևոր է իմ համար։ Hoy este día es tan importante como los demás días para mí. Այսօր Աստված ուզում է որպեսի մոտենա քեզ։ Hoy Dios quiere acercarse a ti Որպեսի դու իմանաս իր կամքը։ para que tú conozcas su voluntad. Սուրբ հոգով լցված մարդը գիտի Աստծո կամքը։ El hombre lleno del Espíritu Santo conoce la voluntad de Dios. Նա պահիտակ չի ինչ որ բաներ անում։ Él no hace cosas de repente. Նա գիտի Աստծո կամքը։ Él conoce la voluntad de Dios. Հոգով լցվելը El llenarse del Espíritu Santo դա նշանակում է Աստծով լցվել։ quiere decir llenarse de Dios. Աստծո ներկայությամբ լցվել Llenarse de la presencia de Dios. եւ Աստծո կամքով լցվել։ Llenarse de la voluntad de Dios. Մենք շարունակության մեջ կարդում ենք,
A continuación leemos, որ խոսելով ձեր մեջ սաղմոսներով hablad entre vosotros y con salmos. երեք բան կա, որ ասում է Տիրոջ խոսքը։ Dice tres cosas la palabra de Dios. Խոսելով ձեր մեջ սաղմոսներով, Hablaos unos a otros con salmos, օգնություններով con himnos եւ հոգեվոր երգերով։ y cantos espirituales. Երեք բան Tres cosas. խոսեք Աստծո մասին։ Hablad sobre Dios. Խոսեք Աստծո մասին։ Hablad sobre Dios. Երբ որ դու ինչ որ մեկին տեսնում ես քո աշխարհի քո գործի տեղը ինչ որ մեկի հետ, խոսա նրա հետ Աստծո մասին։ Cuando ves a alguien en tu trabajo, háblale sobre Dios. Թեմա բեր, որը Աստված է։ Y empieza un tema que es Dios. Երբ որ քո տան մեջ ես, Cuando estás en tu casa, մենք երբ որ մի հատ եղբայր է գալի, քույր է գալի, մի հատ սկսում ենք խոսալ Աստծո մասին։ cuando viene un hermano o una hermana, empezamos a hablar sobre Dios. Բայց դու քո տանիքի մեջ խոսա Աստծո մասին։ Pero habla sobre Dios en tu familia. Խոսա Աստծո մասին։ Habla sobre Dios. Ոչ թե միայն դու խոսա, No habla solamente tú, քո կինն էլ թող խոսա, sino que hable tu esposa քո երեխեքն también, էլ թող խոսան։ que hablen tus hijos también. Խոսա Աստծո մասին։ Habla sobre Dios. Խոսա, խոսիր։ Habla. Թող քո ներսից դուրս գա։ Que salga de tu interior. Սուրիկն ասում է, որ նրանք որ հավատան Տիրոջը, La palabra dice que aquellos que crean al Señor, նրանց ներսից կենթանի ջրի գետեր կբխեն։ desde su interior brotarán manantiales de agua viva. Սուբոկո լեցվելու համար պետք է մենք խոսենք նրա մասին։ Para llenarnos del Espíritu Santo tenemos que hablar Ոչ sobre թե él. մենակ լսենք, նաև խոսենք։ No solamente escuchar, sino que hablar. Թույլ տանք, որ Սուրբ Հոգին մեր մեջ այդ կրակը երասնի։ Permitamos que el Espíritu Santo arda ese fuego en nosotros. Որպեսզի թեմա գա մեր մեջ։ Para que haya temas para hablar. Աստծո մասին խոսալու։ De hablar sobre Dios. Որպեսզի թեմա գա մեր մեջ։ Para que haya un tema en nosotros. Աստծո կամքը քննելու, De juzgar, de ver la voluntad de Dios. խնդրելու Աստծո De buscar կամքը։ la voluntad de Dios. Ասենք տա մեջ ինչ-որ մի խնդիր կա, այդ խնդիրը մնում է։ Hay un problema en la familia y permanece ese problema. Հոգևոր խնդիր եմ ասում։ Un problema espiritual. Այդ խնդիրը շարունակում է մնալ միշտ։ Sigue permaneciendo ese problema. Որտեղ չեն խոսում երկուսով այդ խնդրի մասին։ Porque entre dos nunca hablamos sobre ese problema. Չեն բերում Տիրոջ առաջ այդ խնդիրը։ No traemos ese problema delante de Dios. Չեն խոսում Աստծո մասին։ No hablamos sobre Dios. Խոսում են ուրիշ բաների մասին։ Se habla siempre de otras cosas. Մենք ավելի շատ խոսում ենք մեր կանանց սխալների մասին, մեր կանայք խոսում են մեր սխալների մասին, Hablamos más de los errores de nuestras esposas y las esposas de nuestros errores. Ay, դու sense պետք է անես, մյուսն էլ ասում է, ay, դու sense պետք է անես։ Uno dice, tenías que hacerlo así, el otro dice, y tú tenías que hacerlo de esta manera. ¿Por qué no has hecho así y tú por qué no has hecho de esta manera? Բայց հələ թողեք էդի։ Pero vamos a dejar todo eso. Եկեք խոսենք Աստծո մասին։ Vamos a hablar sobre Dios. Միասին գտի քո ամենամոտիկը Juntos. գտի։ Encuentra al que está más Քո cerca de ti. ամենամոտիկը քոնտանիք անդամնա գտի իրան։ El que más cerca de ti está es Գաչի el miembro de իրան։ tu familia. Ասացի Llámale. բացատրի ես մասի, չեմ Dile, հասկանում։ explícame esto porque no lo entiendo. Կամ արիլ նայեք դրանք էս ինչպես Y ալու։ vamos a ver cómo se hace. Քո օրվա մեջ խոսա Տիրոջ մասին։ Habla sobre Dios a lo largo de tu día. Երբ որ նստած ես հերոստացուցի դեմացը, Cuando estás delante de la tele, իրար ասեք։ di uno a otro. Եկեք արի մի հատ անջատենք ու Vamos սկսենք a Տիրոջը apagar la tele. ժամ տալ։ Y empezar a dedicarle tiempo a Dios. Մի վախեցեք ասելու իրար։ No tengáis miedo de decirlo. Ասեք էլի արի մի հատ անջատենք, շատ հետաքրքիր է, բայց արի անջատենք ու Decid Տիրոջը unos տալ։ a otros, vamos a apagar la tele y darle tiempo a Dios. Մեր լավագույն ժամանակը Nuestro mejor tiempo. որտեղ ենք անցկացնում։ ¿Dónde lo pasamos? Այսօր ասուն ժամանակ տալու եւ ասուն նվիրվելու համար գինա պետք վճարել ասու ժողովուրդ։ Hoy, para darle tiempo y para regalarle tiempo a Dios, hay que pagar un precio. Ինչքան ես ուզում եմ քարոզեմ ձեզ, ինչքան ուզում եմ ասեմ, որ սենց արեք։ Con lo que quiera que yo predique y os diga que hagáis de esta manera. Եթե դու այսօրվանից Si tú desde hoy չգնաս քո տունը no vas a tu casa ու չսովորես ասուն ժամանակ տալ, y no aprendes a dar tiempo a Dios, զոհաբերել քո այն լավագույն ժամանակը, dar el mejor tiempo que tienes para քո ամեն Dios, սիրելի ժամանակը, el tiempo más querido, սիրելի սերիալի առաջ որ նստում ես, el tiempo que te pones delante de la novela, սովորես փորձի համար մի հատ հլասել ալբերո անջատեմ։ para que aprendas, para probar, voy a apagar la tele Ու սուրգիքը բացես, y abres la Biblia կամ վերցնես գնաս առանձնանաս։ y empiezas y coges la Biblia y te separas. Ու ասես Տեր, ասենք հետաքրքիր է այդ ֆիլմը, Y dices, Señor, es interesante para mí esa película, բայց արդյոք ես ունեմ քեզ իմ կյանքի մեջ։ pero realmente yo te tengo en mi vida, Արդյոք ես լցված եմ հոգով։ realmente estoy lleno del Espíritu. Տեր,
Ես ուզում եմ լցվել հոգով։ Señor, yo quiero llenarme del Գիտեք, Espíritu սա Santo. ամեն օրվա մեր կյանքն է։ Eso es nuestra vida cotidiana. Եթե սա ամեն օրվա մեր կյանքը չապրենք մենք, Si no vivimos esa vida, կգանք ժողովի, vendremos a la reunión, չենք բերի օրհնություն, no traeremos bendición, թուլություն կբերենք, traeremos debilidad, տկարություն կբերենք, traeremos cansancio, անտարբերություն կբերենք, indiferencia, եւ ժողովների չենք գա։ y ni siquiera vendremos a las Եվ չենք գա reuniones, ժողովների։ y no vendremos a las Եվ մենք չենք reuniones, զգա, որ մենք սխալ ենք y անում։ no sentiremos de que nos estamos equivocando, Որտեվ դե հիմա ոչինչ որ չեմ գնացել։ porque no pasa nada que no he ido a la Եվ reunión. սատանան այդպես գողանա ամեն ինչ քո Y կյանքից։ Satanás de esa manera empezará a robar todo de tu vida. Խոսիր սաղմոսներ, ալելույա։ Habla salmos. Գիտեք ինչ է սաղմոս։ ¿Sabéis lo que son los salmos? Սաղմոսը դա փառաբանություն է։ Los salmos son alabanzas. Սաղմոսը դա գոհունակություն է։ Salmos son acción de gracias. Երբեք չի ասում, այ յարս այդ ինչ գեշեր, ինչ վատներ, յարս վատներ ու երկում է։ Չի Nunca dice mi amado era malo, era feo. Յարս գեղեցիկ, Երևանի սիրուն աղջիկ, չէ՞։ Միշտ ասենք մարդ որ երկում է, Siempre cuando una persona canta, երկում է գովասանք։ canta algo bueno. Ամեն։ Սաղմոս ասեցեք։ Decid salmos unos a otros. Իրանի նրան, որ ամբարիշտների խորտի մեջ չի քայլում, մեղավորների ճամփի մեջ չի կենում, ծաղրանողների նստատեղը չի նստում։ Հապանոր հաճությունը Աստծորենքի մեջ է։ Ասեք սաղմոսներ։ Տիրոջ Decid խոսքերը salmos թող unos դուրս a գա otros, ձեզանից։ para que salga la palabra de Dios de vosotros. Սա հենց լեցունության դա նախապայմանն է։ Eso es el principio de llenarse del Սուրբ Հոգով Espíritu լցվելու Santo. նախապայմանն El է։ principio de llenarse del Որ Espíritu քո բերանի Santo. մեջ Աստծո խոսք գա։ De que de tu boca salga la palabra de Dios. Խոսելով ձեր մեջ սաղմոսներով, Hablando unos con otros con salmos, օրհնություն։ himnos. Գիտեք ինչ բան է օրհնություն։ ¿Sabéis lo que son los himnos, las bendiciones? Օրհնություն։ Bendiciones. Եվ օրհնությունը գիտեք ինչ բան է։ ¿Sabéis lo que son las bendiciones? Երբ որ Աստված մեզ օրհնում է, ինչ ալում։ Cuando Dios nos bendice, ¿qué es lo que pasa? Լավ բաներ, չէ՞։ Cosas buenas. Երբ որ մենք ենք օրհնում Աստծուն, Cuando nosotros bendecimos a Dios, դա խոսում է այն մասին, որ մենք ճանաչում ենք իրան։ habla de que le conocemos. Մենք քիչ ենք ասում Աստծուն, թե ինքով է։ Nosotros decimos muy poco a Dios quién es Él. Մենք քիչ ենք Աստծուն ասում, որ դու ով ես Հիսուս իմ համար։ Decimos muy pocas veces, Jesús, ¿quién eres tú para nosotros? Ասեմ ձեզ, երբ որ մենք կանչում ենք մեր կնոջը կամ մեր երեխային, Cuando llamamos a nuestra esposa o nuestro hijo եւ ասում ենք, «Վայ, դու ինչքան թանկ ես իմ համար, ինչքան լավն ես, y ինչքան decimos, սիրելի ես»։ qué valioso eres para mí, qué querido eres. Ինչ է լինում։ ¿Qué es lo que ocurre? Ես դա գիտեի, Yo lo sabía, բայց երբ որ ասում եմ, pero cuando lo digo, ես դա ապրում եմ։ yo lo vivo. Երբ որ դու սկսում ես Աստծուն օրհնել, Cuando empiezas a bendecir a Dios, դու սկսում ես ապրել Աստծուն։ empiezas a vivir a Dios. Երբ որ դու ասում ես, «Ինչ բարի ես դու Տեր», Cuando empiezas a decir, qué bueno eres, Señor, ոչ մի բան չի փոխվում։ no cambia nada. Տերը բարի էր, El Señor era bueno, բայց դու այդ բանը ապրում ես իր pero բարությունը։ tú en ese momento sientes su bondad. Երբ որ դու ասում ես, Vives «Դու su ես bondad. կյանքը Տեր», Cuando tú dices, Señor, tú eres la vida, դու ինչ ես անում։ ¿qué es lo que haces? Համեմատություն ես անում։ Tú haces una comparación Որ ինչ կա քո կյանքի մեջ։ de lo que hay en tu vida. Դրանից առավել է ինքը։ Él es más que todas esas Երբ որ cosas. սկսում ես դու Աստծուն օրհնել, Y empiezas a bendecir a Dios. քո ներսը լցվում է։ Tu interior se llena. Դու սկսում ես ապրել, Empiezas a vivir. ապրել։ Vivir. Եվ դա է Սուրբ Հոգու լեցունությունը։ Y eso es el llenarse del Espíritu. Բայց մենք մոռանում ենք երբեմն, որ Աստվածով է Pero մեզ muchas համար։ veces nos olvidamos de quién es Dios para nosotros. Չենք խոսում նրա մասին։ No hablamos sobre Él. Ինչ-որ մեկը գա նոր խոսանք։ Tiene que venir alguien para que Դի hablemos sobre եկեղեցում Él. քարոզելու ծնենք նոր պատրաստվենք։ Tenemos que predicar en la iglesia para prepararnos. Una Պետք է ինչ-որ predicación. մեկը ինչ-որ մի բան անի նոր անենք։ Tiene que ocurrir algo para que hagamos algo Բայց parecido. այսօր ժամանակն է Pero hoy es el tiempo օրհնելու Տիրոջը։ de bendecir al Señor. Օրհնիր Տիրոջը, Bendícele al Señor, որտեղ նա օրհնյալ է։ porque Él es bendito. Ինքը օրհնյալ է, Él es bendito. բայց դու օրհնիր իրան, Pero tú bendícele որպեսզի ապրես այդ օրհնությունը։ para que vivas esa bendición. Գիտեք ինքն է հաղթությունը։ Sabes que Él es la victoria. Ինչ որ կա քո կյանքի Todo մեջ, lo que hay en tu vida, ամենածանր վիճակը, el estado más difícil, ամենաանուծելի հարցը, el problema que no tiene solución, դա Հիսուսն է դրա հաղթանակը։ Jesús es la victoria. Բայց մի մոռացի ասես նրան։ Pero no te olvides de decírselo. Օրհնիր
իրան ասելով դու ես իմ հաղթանակը։ Bendícele diciendo, Señor, tú eres mi victoria. Ապրի այդ հավատքը։ Vive esa fe. Գիտեք, դա հավատք է բերում մեր մեջ։ Eso trae fe en nosotros. Երբ որ մենք ասում ենք այն ինչ է ինքը, Cuando decimos al Señor qué es lo que դա es հետ է Él, վերադառնում մեզ։ vuelve a nosotros. Եվ մենք սկսում ենք հավատալ են մեր Y ասածին։ empezamos a creer a lo que decimos. Ալելույա։ Aleluya. Երբ որ մենք ասում ենք մեր եղբորը, գիտես Աստված է քո հարցերի լուծումը։ Cuando decimos a nuestro hermano, Dios es la solución de tu problema, Սուրբ Հոգին ասում է քոնն է։ el Espíritu Santo dice, y el tuyo también. Հեշտ է մենք ուրիշներին ասենք։ Es fácil que le digamos a otros. Բայց Սուրբ Հոգին մեզ ասում է, որ ինքն էլ հենց այդպես է։ Y el Espíritu Santo nos dice que es la solución de nuestro problema también. Ալելույա։ Aleluya. Օրհնենք ասում, որ չենք օրհնում։ Bendigámosle al Señor, porque Ավելի no le շատ ասենք bendecimos. Տիրոջ այդ ատրիբուտները, Digamos más al Señor lo que Él es, Տիրոջ այդ քաղցրությունը, la dulzura del Señor, Տիրոջ սերը, el amor del Señor. օրհնի նրան, Bendícele, որտեղ դրա մեջ օրհնություն կա։ porque en Él hay bendición. Երկիր նրան։ Cántale, Սովորենք երկել, կարևոր չի լավ ես երկում, վատ ես aprendamos երկում։ a cantar. Սովորի Da igual երկել։ si cantas bien o no, aprende a cantar. Օրվա մեջ գոնե մի քանի հատ երկի։ A lo largo del día canta unos cuantos cantos. Սովորենք երկել։ Aprendamos a cantar. Կարող է ագրավները հավաքվեն, չգիտեմ ովքեր հավաքվեն, բայց եթե դու երկես, Da igual lo que pase, pero si tú cantas, խավարը կգնա։ la oscuridad se irá. Որտեղ երբ որ Դավիթը երգում էր, Pero porque cuando David cantaba, երբ որ Դավիթը նվագում էր, cuando David tocaba el arpa, չարի ժողովները այդում էին։ Ամեն el ejército ազդեցություն del գնում mal էր։ se iba. Ամեն ազդեցություն հեռանում էր։ Se iba todo estado. Խավարը ծրվում Todo էր։ estado de oscuridad se Խաղաղություն apartaba. էր գալի։ Venía una paz, una Ոչ tranquilidad. թե իր մեջ միայն, No solamente en այլ él, դիմացինի մեջ։ sino que al que estaba delante de él también. Երկեք ձեր տան մեջ։ Cantad en vuestras casas. Սրտով երկեք, հոգով Cantad de երկեք։ corazón, con el Espíritu. Սովորեք երկել։ Aprended a cantar. Եվ թույլ տվեք, որ Սուրբ Հոգին գործի այդ երկով ձեր մեջ։ Y permitid que el Espíritu Santo actúe con esos cantos en vosotros. Երկերով Con cantos. երկեցեք, սաղմոսեցեք։ Cantad y decid salmos Ձեր սրտերում Տիրոջը։ en vuestros corazones para el Señor. Ինչ է ասում ձեր սրտերում։ ¿Qué quiere decir en vuestros corazones? Փակված։ ¿En Ձեր vuestro սրտերում։ corazón cerrado? Այսինքն երբ որ դու ստեղ երգում ես, O sea que tú cuando cantas aquí, սրտանց երգես։ canta de corazón. Ոչ թե երգես բերանդ բացես փակես։ No cantes solamente por abrir y cerrar la Այդ քո boca, ներսը կապվի քո ասացի երգի հետ։ sino que tu interior se una a ese canto, a las palabras que Թույլ տաս այդ pronuncias, երգը քո վրա ազդի, y que permitas que actúe ese canto en ti. որտեղ երգերի մեջ եւ խոսք կա եւ մխիթարություն, Porque en los cantos hay palabra, hay եւ պոեզիա, consolación, hay poesía, որը դու Աստծուն ես ասում եւ ուրախանում։ poesía que dices al Señor y te alegras. Ալելույա։ Aleluya. Երգենք Տիրոջը։ Cantad al Señor. Լցվենք հոգով։ Llenaos del Espíritu Santo. Այսօր ժամանակն է, որ այդպես անենք։ Hoy es el tiempo de que hagamos de esa manera. Հիմա մի հատ հարց եմ տալու։ Voy a hacer una pregunta ahora. Հիմա ինչ որ մենք խոսում ենք, անելու ես։ Todo lo que hablamos ahora, ¿lo vas a hacer? Ես մի հատ բան եմ որոշել, Yo he decidido algo. որ անհատական պետք է հարցնեմ։ Que tengo que preguntar personalmente, Որպես իմ individualmente, հարազատ եղբայր առանց քննադատական ուրիշ նախապաշարումների։ sin ninguna otra cosa, solamente como hermanos. Ում տենամ հարցնելու եմ։ Al que vea le voy a preguntar, Դու լցվում ես հոգով։ ¿te llenas del Espíritu Santo? Ու ես միշտ հարցնելու եմ։ Y voy a preguntar siempre, Դու լցվում ես ¿te հոգով։ llenas del Espíritu Santo? Ուրեմն պատրաստվեք։ Entonces preparaos, Որտեւ մենք չենք եկել ստե պրոստը խոսանք ու անցնետա։ porque no hemos venido aquí para hablar y que pasemos del tema. Եկեք ապաշխարենք։ Vamos a convertirnos, Եկեք դարձի գանք։ vamos a convertirnos, Որոշում կայացնենք։ tomar una decisión. Գիտեք, լեցունությունը շատ բաներ ա բերում։ El llenamiento trae muchas cosas. Երբ որ դու ազդեցության տակ ես, Cuando estás bajo la influencia խմիչքի, del alcohol, քեզ էս կոմատանում, են կոմատանում, te lleva a una parte, te lleva a la otra parte, Դու բաներ ես ասում, որ դու չէիր ասի, dices cosas que no lo dirías, որ դու բաներ ես մտածում, որ չէիր piensas մտածի, cosas que no pensarías, բաներ ես անում, որ չէիր անի։ haces cosas que no harías. Նույնն է, երբ որ Սուրբ Հոգու ազդեցության տակ ես։ Es lo mismo cuando estás bajo la influencia del Espíritu Santo. Պատկերացրեք եկեղեցին
Սուրբ Հոգու ազդեցության տակ է։ Imagínate a la iglesia bajo la influencia del Espíritu Santo. Եկեք չխառնենք այս բա։ No vamos a confundir en esta Սուրբ parte. Հոգով չի ասում հարբեք, No dice emborrachaos del Espíritu բայց Սուրբ Santo, Հոգով լցվեք։ sino que llenaos del Espíritu Santo. Ասենք երբ որ sense բաներ ենք անում, չասենք Սուրբ Հոգով լցվանք։ Cuando hacemos cosas así, no digamos que nos hemos llenado del Espíritu Santo. Երբ որ մեր ներսը ներում է չներողող բանը, Cuando nuestro interior perdona algo que no se perdona, no se puede perdonar. երբ որ մենք համբերում ենք չհամբերելու բանը, Cuando esperamos en algo que no podíamos esperar. երբ որ մենք հավատում ենք չհավատալու բանին, Cuando creemos a algo que no podíamos creer. երբ որ մենք ապրում ենք Աստծո ներկայության մեջ ամեն Cuando օր, vivimos en la presencia de Dios cada día. երբ որ Հիսուսյանն են տալի մեր ներսը ցնցում է, Cuando decimos, pronuncian el nombre de Jesús y nuestro interior goza. եւ որ ասում են Հիսուս, Cuando dicen Jesús, իսկականից ինքը կա, realmente Él existe. դա է որ քեզ տանում է դեպի Աստծո։ Es lo que te lleva hacia Dios. Ուզում ես եկեղեցի գնաս Աստծուն, ¿Quieres con la iglesia ir hacia Dios? Սուրբ Հոգով լեցվի, Llénate del Espíritu. կանգնենք Աստծո ներկայության մեջ, Pongámonos en la presencia de Dios. թույլ տանք Սուրբ Հոգին, որ իշխի մեր վրա, Permitamos al Espíritu Santo que domine en nosotros. մեր որոշումները ասենք նրան, Digámosles nuestras decisiones. ապաշխարենք, Convirtámonos. ասենք Տեր, այո, Digamos sí, Señor. շատ ամիտ ենք մենք ապրել, Hemos vivido neciamente. շատ ժամանակներ ենք ծախսել, Hemos malgastado mucho tiempo. դատարկ ու անիմաստ, Vacío, Señor. բայց այսօր Տեր, Pero hoy, Señor, ուզում ենք նազանվել քո խոսքին, queremos obedecer a tu palabra. քո խոսքին ասենք այո, Decir sí a tu palabra. եւ գին վճարենք Տեր, Y paguemos un precio. կարողանանք այդ գինը վճարել Տեր, Podamos pagar ese precio, Señor. կարողանանք ապրել քեզ հետ Հիսուս, Podamos vivir contigo, Jesús. կարողանանք այս մարմինը Տեր Աստված մերժել ու քո հետևից գալ Տեր, Podamos negar ese cuerpo y ir detrás de ti, Señor. խոնարհվում ենք քո առաջ Հիսուս, Nos postramos delante de ti, Señor. գիտենք որ դու ներկա ես այստեղ, Sabemos que tú estás presente aquí, Señor. եւ քո ներկայությունը կարա փոխի մեր Տեր, Y tu presencia puede transformarnos, Señor. այո Տեր մենք որոշում ենք կայացնում Հիսուս, Señor, tomamos una decisión որ պետք է հոգով լեցվենք de que Տեր, tenemos que llenarnos del Espíritu, որ պետք է տեղ չտանք այս մարմինը մեր կյանքը կործանի, de que no tenemos que dar lugar a este cuerpo para que որտեղ destruya ժամանակն է nuestra vida, փոխվելու Տեր, porque es tiempo de transformarnos. դու գալիս ես Հիսուս, Tú vienes, Jesús. վերցրա մեզի քո մեջ, Cógenos en ti, Señor. լցրա մեզի Սուրբ Հոգով, Llénanos del Espíritu Santo. վերցրա քո ազդեցության տակ, Cógenos bajo tu influencia. եւ թող քո ծությունը գործի մեր մեջ, Y que tu unción actúe en nosotros. եւ մենք փոխվի մեր ներսը Y Տեր, que se transforme nuestro interior, որ Señor. կարողանանք հնազանդվել քո կամքին, Para que podamos obedecer a tu voluntad. որ ասենք աշխարհին ոչ, Para que digamos no al mundo. եւ քեզ ասենք այո Y te Տեր, digamos sí a ti, Señor. Սուրբ Հայր, Padre Santo. գիտենք որ դու Տեր մեզ սիրում ես, Sabemos que nos amas, Señor. դու այս եկեղեցի սիրում ես Տեր, Amas esta iglesia, Señor. Տեր այցելի ամեն մեկից այստեղ Señor, Տեր, visita a cada uno aquí. զորացրու բարձրացրու մեզի այստեղ Տեր, Levántanos a cada uno, Señor. լեցրա քո Սուրբ Հոգովը Տեր, Llénanos de tu Espíritu Santo, մեր Señor. կյանքը լեցրա քեզանով Տեր, Llena nuestra vida de ti, Señor. մեր դատարկությունները լեցրա քեզանով Llena Տեր, nuestros vacíos de ti, Señor. որտեղ դրանք անիմաստ են Տեր մեր կյանքի մեջ, Porque todo es vano sin ti, Señor. եւ լեցրա քեզանով Սուրբ Հոգի, Y llénanos de ti, Espíritu Santo. մենք շնորհակալ ենք այսօրվա համար, Te damos las gracias por este շնորհակալ día. ենք որ դու այցելում ես մեզի Te Տեր, damos las gracias porque nos visitas. շնորհակալ ենք որ դու Տեր քո Սուրբ Հոգով հայցայտում ես մեր վիճակը Te damos Տեր, las gracias porque por tu Espíritu Santo descubres nuestro շնորհակալ ենք estado. որ դու փոխում ես մեզի Te Տեր, damos las gracias porque nos transformas, Señor. շնորհակալ ենք Սուրբ Հոգի, Te damos las gracias, Espíritu Santo. այս ամենաղոթում ենք Հիսուսի Oramos todo անունով, esto en el nombre de Jesús. փառավորվի քո անունը Հիսուս, Glorificado sea tu nombre. որ դու ես մեր կյանքը, Que tú eres nuestra vida. դու ես մեր հաղթությունը, Tú eres nuestra victoria. դու ես մեր լեցունությունը, Tú eres nuestro llenamiento. դու ես մեր կյանքի իմաստը, Tú eres el sentido de nuestra vida. դու ես մեր կյանքի Tú երջանկությունը eres la Տեր, felicidad de nuestra vida. մենք ստեղից գնալու ենք, Nos iremos de aquí, Señor. բայց ուզում ենք քեզ հետ գնալ այստեղից Pero Հիսուս, queremos irnos contigo, Señor.
լցված գնալ քեզանով y Տեր։ nos llenos de ti, Señor. Սուրբ հոգով լցված գնանք Llenos del այստեղ Espíritu Տեր։ Santo, Señor. Օրհնի մեզ այստեղ Bendícenos aquí, Señor. եւ մեր տներում, Y en nuestras casas, մեր կյանքում en nuestra vida. Փառքեզի Հայր, Gloria a ti, Padre, Որդի եւ Սուրբ Hijo Հոգի։ y Espíritu Santo. Ալելույա։ Aleluya. Ամեն։ Amén. Amén.